որովհետև էկոնոմիկայի նախարարությանը մեր գործակալությունը ջանք չի խնայել, որպեսզի հասցնենք այս նոր product-ները, ինչքան շատ նոր product-ներ, այնքան ապահովագրականների համար հնարավոր պոտենցիալ շատ մեծ ծավալ։ Ապահովագրությունը այդպես մի բան է, ինչքան մեծ է ծավալը, այսինքն թվերի մասն է խոսքը, այնքան հաջողակ է լինելու ապահովագրությունը։ Այս նոր մշակաբույսերի շուտ դաշտ մտնելը միայն ու միայն դրական է։ Այստեղ չկա որևիցե ավելորդ շտապողականություն։ Ամսի 26-ից վեր սկսում ենք նոր մշակաբույսերի մասով վնասի գնահատման դասընթացները։ Նրանք, ովքեր ունեն Ծիրանի եւ Խաղողի համար, եթե ուզում են այս 3 նոր մշակաբույսերի համար ունենան, պետք է գան նոր մշակաբույսերի համար ստանան վերապատրաստում, այսինքն անցնել այդ ամբողջ դասընթացները։ Նոր մարդիկ կարող են գալ Խաղողի եւ Ծիրանի համար էլ անցնել։ Մեր խորհրդատների հետ մենք ունենք պայմանավորվածություն, որ վնասների սկզբնական փուլը նրանք լինելու են մեր տեղի վնաս գնահատողների կողքին, որպեսզի վստահ լինենք, որ դե առաջի տարին է վնաս գնահատումը գնում է իր պատշաճումով։ Այնպես որ ես ավելի շատ կուզեի, որ դուք մոտենայիք կենտրոնաբանությամբ, որ մի քիչ մեզ ոգևոր էիք, որ ամեն ինչ արել ենք, որ 3 նոր մշակաբույս հասցրել ենք այս տարվա համար, էլի այստեղ որևիցե ռիսկ չկա, ամբողջ ռիսկերը հաշվարկված են հանգիստ եղել։ Մի հատ էլ կարևոր բան, փոխհատուցումը չի իրականացնում պետությունը, փոխհատուցումը իրականացնում են ապահովագրական ընկերությունները։